կատարվելու հնարավորություն։ Այժմ տեսնենք ինչ է սպասում 2026 թվականին այրուց համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի այրուձներին։ Մեր սիրելի այրուձներին 2026 թվական հրեղեն կարմիր ձիու տարի։ Ինչ է սպասվում մեր սիրելի այրուձների անձնական ոլորտում։ Սիրելի այրուձներ, ձեր անձնական ոլորտում հաջողություն, հաղթանակներ, երազանքների, նպատակների կատարում։ Գիտեք ինչ, սիրելի այրուձներ, ամուսնություն, ամուսնության առաջարկություն, պսակադրություն, ձեր երեխայի ամուսնություն, ձեր անձնական ոլորտում մեծ փոփոխություններ է լինելու և ձեր սոցիալական վիճակի մեջ։ Հնարավոր է դառնաք ծնող, հնարավոր է դառնաք տատիկ, պապիկ, ընդհանրապես ցույց է տալիս, որ 2026 թվականը, սիրելի այրուձներ, դուք ձեզ զգալու եք ոնց որ թագավոր։ Ինչ ցանկանում եք, ինչ նպատակներ ունեք, ձեր նպատակները կատարվելու են։ Այն այրուձներն, ովքեր որ ամուսնացած չեն, ձեր տան կյանքի մեջ կմտնի այնպիսի անձնավորություն, որը որ ձեր կյանքը լցնելու է ուրախությամբ, որը ձեր կյանքի դառնալու է ձեր կյանքի կեսը, լինելու է ամուսնություն։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի այրուձների ֆինանսական ոլորտում 2026 թվականին։ Երազանքներ ունեք, նպատակներ ունեք ձեր ֆինանսական ոլորտում, ձեր երազանքները, նպատակները կատարվում են։ Կարող է ձեր սեփական գործունեությամբ զբաղվեք, կարող է բանկերի հետ կապված խնդիրներ կար լուծվեն, հնարավոր է մեծ ֆինանսական հոսքեր, ժառանգություն, տուն ձեռք բերեք, առանձնատուն ձեռք բերեք, սեփական բիզնես, սեփական ավտոմեքենա, մեծ, մեծ ֆինանսական հոսքեր, դա ոչ թե փոքր հոսքեր է, սիրելի այրուձներ, ոչ, մեծ, մեծ ֆինանսական հոսքեր։ Ժառանգություն կարող է լինի, կարող է պաշտոնի բարձրացում լինի, կարող է դուք ինքներդ դառնաք այդ հիմնարկության, այդ կազմակերպության ղեկավարը։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի այրուձների առողջական ոլորտում 2026 թվականը։ Լավացում, ապաքինում, առողջացում, հնարավոր է երկար սպասված երեխայի ծնունդ, սիրելի այրուձներ։ Գիտեք ինչ, սիրելի այրուձներ, ընդհանրապես 2026 թվականը ձեզ համար ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողության տարի։ Թռիչքային, թռիչքային դուք այդ հաջողությունը զգալու եք ձեր վրա։ Գիտեք ինչ, ոնց որ Աստծո աջը և երկնային Տիրոջ աջը ձեր վրա է։ Եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, այդ խնդիրները, պրոբլեմները տարօրինակ ձևով ձեր դեմ գնալու են, ձեզ թողնելու են հանգիստ։ Ինչպիսի իրավիճակ է, կկատարվի արդյոք մեր սիրելի այրուձների երազանքը 2026 թվականին։ Այո, սիրելի այրուձներ, ինչ երազանք որ ունեք, ձեր կյանքի բոլոր ոլորտներում կկատարվի։ Հնարավոր է հիմք, հնարավոր է տուն, հնարավոր է ամուսնություն, հնարավոր է նոր աշխատանք, հնարավոր է պաշտոն, ինչ երազանք, նպատակներ որ ունեք, սիրելի այրուձներ, ձեր երազանքները, նպատակները կկատարվեն, հնարավոր է ձեր սեփական գործունեությամբ զբաղվելու հնարավորություն ունենաք։